Երգիչ հաղորդավար Վարդան Սարգսյանն ուրախալի լուրով կիսվել է հետևորդների հետ։ Սիրված արտիստն առաջին անգամ հրապարակել է իր որդու լուսանկարը, բացահայտելով փոքրիկին հենց նրա կարևոր օրվա առթիվ։ Պարզվում է, փոքրիկը դարձել է 1 տարեկան, և այդ առիթով երգիչը հրապարակել է ջերմ կադր՝ կից գրելով. «Իմ որդին դարձավ 1 տարեկան»։ Հրապարակումը մեծ արձագանք է ստացել համացանցում։ Հետևորդները շտապել են շնորհավորել երգչին, մաղթելով փոքրիկին առողջություն, երջանկություն և անհոգ մանկություն։ Ասեկոսեեմի բացարձակ արժեք հաղորդման հյուրը երգիչ, հաղորդավար, ճամփորդ Վարդան Սարգսյանն էր։ Star News-ը հետևեց զրույցին, որի ընթացքում Վարդանը խոսեց իր երեխայի մայրիկի մասին ու ոչ միայն։ Եթե չես խոսում երեխայի մայրիկից, չի նշանակում, որ երեխան հանկարծակի օդից ընկավ ձեռքդ։ Մեր հայերը շատ են սիրում ամեն ինչ իմանալ, պարտադիր մանրամասն։ Կա անձնական կյանք, որը ես չեմ սիրում լուսաբանել։ Պետք է հասկանալ նաև, որ կարա իմ դիմացինը չցանկանա իրեն ճանաչեն ու իրա մասին խոսվի։ Ես մի հատ նկար տեղադրեմ, պատկերացրեք ինչ է լինելու, իսկ ես չեմ ուզում այդ ամենն անել։ Այս պահին ասեմ, երեխան ունի մայր, շատ գեղեցիկ մայր։ Մենք միասին չենք ապրում այս պահին, որովհետև ես երկրում չեմ լինում։ Մեր մոտ ամեն ինչ նորմալ է, հրաշալի է։ Դա իմ անձնականն է, դա իմն է։ Ես եթե հայտնի եմ, պարտավոր չեմ լուսաբանել ու անպայման ցույց տալ։ Երեխայի մայրը հաճախ երկրում չի, ինձ նման։ Ամեն մարդ իր կյանքը ինքն է որոշում։ Ես այլ փուլի մեջ եմ հիմա, այլ բաներ են ինձ հետաքրքրում։ Մենք բոլորս տարբեր ենք և պարտադիր չի անենք էն, ինչ բոլորն են անում։ Շատ եմ խնդրում մեր հայերին այդքան հետաքրքրասեր չլինել, ուղղակի խնդրում եմ։ Քննարկումները նրա երեխայի ծննդի մասին բազմաթիվ էին։ Վարդանը առանց խոսելու անձնականի, սիրելիի, կին ունենալու մասին միանգամից հայտնեց, որ որդի է ունեցել։ Ինչն էլ ստիպել էր հանրության շրջանում քննարկումներ առաջանալ այն մասին, որ հնարավոր է Վարդանը սուրոգատ մոր միջոցով է ունեցել երեխային։ Վերջինս հաղորդման ընթացքում հերքել է լուրը, ասելով, որ իր երեխան սիրո պտուղ է և այսքան տարի սպասելուց հետո ինքը չէր կարող ինչ-որ մեկից երեխա ունենալ։ Երբ տեղադրեցի լուսանկարը, մի միլիոնից ավել մեկնաբանություններ կային, տարբեր վերնագրերով նյութեր և այլն, թե որտեղից երեխան։ Երեխան սիրո պտուղ է ծնվել, իր խոսքում նշեց նա։ Խոսելով հայր դառնալու մասին՝ Վարդանը պատմեց. «Ես նայում եմ երեխային ու չեմ հավատում, որ ես հայր եմ։ Երբ դու ապրում ես ուրիշ կյանքով, դու ռիթմի մեջ ես, աշխատանք, ճամփորդություն ու նայում ես մի հրեշտակ, 3,5 կիլոգրամ քաշով մի անձ, ով փոխել ա ոչ միայն իմ կյանքը, այլ իմ ընտանիքի կյանքը, ով լույս ա բերել, ապագա ա բերել, ես նրան նայելով տեսնում եմ իմ ապագան։ Շատ շնորհակալ եմ Աստծուն, ես ինձ շատ երջանիկ եմ զգում ու ամբողջությամբ ինձ իմ ափսեի մեջ։ Երեխա ունենալու որոշումը կտրուկ է եղել։ Հիմա էլ հստակ կարող եմ ասել, որ ես էլի երեխա եմ ուզում ունենալ, աղջիկ»։ Զրույցի ընթացքում խոսեցին նաև ընտանեկան հանգստի ժամանակ տեղի ունեցած դժբախտության մասին։ Ցավի միջից ոտքի կանգնել ու առաջ գնալ դժվար է։ Դա մի քանի փուլով եղավ։ Մենք ի սկզբանե 21 օր ապրում էինք Կուբայում։ Հիվանդանոցում երեք վիրահատություն և ամեն վիրահատությունից հետո ասում են 24 ժամ կապրի կամ չի ապրի։ Դրանից հետո հորս մահվան շոկը, հետո թղթաբանություն, որովհետև ես չէի համաձայնում, որ հայրիկին վառեն էնտեղ։ Ես ասեցի՝ ինքը պետք ա թաղված լինի Հայաստանում։ Գալ Հայաստան առանց իրա սենց փուլ էր։ Եթե ես Երևանում եմ, չկա կիրակի, երբ մենք հայրիկի մոտ չլինենք։ Այսինքն դա ամսվա մեջ մինիմում երկու անգամ։ Հիմա սպասում եմ երեխայիս 40 օրականը լրանա, անպայման իրան էլ եմ տանելու, թող տեսնի, որպեսզի վաղը ինձանից հետո իմանա որտեղ պիտի գա, ամեն կիրակի պարտադիր։ Շատ եմ իրան կարոտում, բայց միևնույն ժամանակ ինքը ինձ համար կա։ Հայրիկիցս հետո կարծես մի մեծ պատասխանատվություն մնաց ինձ վրա։ Երբ հայրիկիս պետք ա արդեն հուղարկավորեին, ես իրա ականջին շշնջացի. «Կփորձեմ էնպես անել, որ մերոնք չունենան ինչ-որ բանի կարիք», նշել էր նա։ Այժմ ներկայացնում ենք Վարդան Սարգսյանի ավելի վաղ ունեցած հարցազրույցներից մեկը։ Թերթ.am-ը անկեղծ զրույց էր ունեցել Վարդանի հետ, որի ընթացքում նա պատմել է, թե ինչպես սկսեց կոմպլեքսավորվել, երբ իր երգը ծաղրի առարկա դարձավ, ինչու դադարեց նոր տեսահոլովակներ թողարկել և ինչու է որոշել, որ իր ընտանիքն ապրելու է արտերկրում։ Վարդան, երկար տարիներ երաժշտական աշխատանքներ չէիք ներկայացնում հանդիսատեսին, թեև ի սկզբանե հայտնի էիք որպես երգիչ։ Ինչու՞։ Ճանապարհորդություններիս պատճառով այն ժամանակ չկար տնից հեռուն, սակայն ես շատ էի սիրում ճանապարհորդել։ Սկզբում աշխատածս գումարը ներդնում էի տեսահոլովակներ նկարահանելու մեջ։ Հետո հասկացա, որ դա ինձ չի հետաքրքրում, ես ավելի շատ ուզում եմ ճանապարհորդել։ Երկուսն անել չէի կարող, նախընտրեցի ճանապարհորդելը։ Ինձ շատ հետաքրքիր էր տեսնել տարբեր երկրների նիստուկացը։ Այդ պահին դա հոգեպես ավելի մեծ բավարարվածություն էր տալիս ինձ, քան երգը։ Գործունեությունս որպես այդպիսին չեմ դադարեցրել։ Աշխատում եմ ակումբներում, շրջագայում եմ նաև համերգային ծրագրերով։ Ուղղակի ինձ մոտ եթերային դադար էր, սակայն շուտով նաև տեսահոլովակ կներկայացնեմ հանդիսատեսիս։ Կարելի է ենթադրել, որ «Տնից հեռու» նախագծի շրջանակներում հասել եք ֆինանսական կայունության, որպեսզի և երաժշտական գործունեություն ծավալեք, և կարողանաք ճանապարհորդել։ Իհարկե կա ֆինանսական աճ, որը նաև իմ աշխատասիրության արդյունքն է։ Անկեղծ ասած, այն, ինչ ես եմ հասցրել անել, քչերը կկարողանային։ Կան մարդիկ, ովքեր դիտում են ծրագիրն ու կարծում են, թե ես գնում եմ հանգստանում, վերադառնում եմ։ Իրականում ամեն ինչ հակառակն է։ Ես շատ եմ հոգնում նկարահանումներից և վերադառնում եմ հանգստանալու ցանկությամբ։ Դա աշխատանք է, իսկ ես չեմ կարողանում չակերտավոր ասած գռդոն անել։ Ամեն ինչ լավ անելու ցանկությունս ինձանից շատ ուժ է խլում։ Ես հիմա ունեմ շատ հրավերներ որպես երգիչ, հեռուստանախագիծ, որն ունի հովանավորներ, տուրիստական իմ գործակալությունը։ Դա ինձ հնարավորություն է տալիս աշխատածս գումարի մի հատվածն էլ տրամադրել երգիս։ Թեև չգիտեմ ծախսը կվերադարձնեմ, թե ոչ։ Իրականում դա ինձ այդքան էլ չի հետաքրքրում։ Հիմա ուզում եմ այս աշխատանքն անել, որպեսզի ինձ հանգիստ զգամ։ Հայտնի մարդկանցից շատերի ուղղությամբ պարբերաբար բացասական ալիքներ են ուղղվում։ Ձեր կենսափորձում տարբեր փուլեր են եղել, այդ թվում շրջան, երբ ձեր երգերը հաճախ էին դառնում հումորի առարկա։ Ինչպե՞ս էր այդ ամենն անդրադառնում ձեր վրա։ Ես շատ լավ եմ վերաբերվում դրան։ Ես այդ երգերը ձայնագրել եմ 13-14 տարի առաջ։ Նույն «Խենթ աղջիկը», Օլգա Ավազյանի հետ «Ուրիշի գրկում ես դու» զուգերգը մինչև այսօր դահլիճն ինձ հետ երգում է։ Երգի հաղթանակը, կարծում եմ, դա է։ Հումորին շատ լավ էի վերաբերվում։ Բոլոր խնջույքներին Րաֆֆուն իմ տնազն էր անում և միասին երգում էինք այդ երգը։ Այնպես չէ, որ դա ինձ հարվածելու համար էր արվում։ Երբ իմացա, որ «Կարգին» հաղորդման մեջ պետք է երգեն իմ ձևով, շատ նորմալ ընդունեցի։ Աշխարհի բոլոր երգիչների տնազն անում են և դա նորմալ է, սակայն հիմա… Այն ժամանակ մարդկանց թվում էր, որ ինձ ծաղրում են և սկսվեց վատ վերաբերմունք իմ հանդեպ։ Ինձ համար դա ծիծաղելի էր, բայց այդ ժամանակ սկսեցի կոմպլեքսավորվել և չերգել այդ երգը, չնայած այն ուներ մեծ ճանաչում։ Իսկ հիմա՞։ Ժամանակի հետ այդ ամենն անցավ։ Մի անգամ ակումբներից մեկում Ռաֆոյի հետ երգեցինք այդ երգը։ Հրաշալի էր։ Հիմա նոր երգ եմ թողարկում։ Պիտի խնդրեմ Ռաֆոն որևէ ծրագրում անդրադառնա իմ այս երգին, որովհետև դա ինձ համար լավ PR կլինի։ Վստահ եմ, հիմա այլ կերպ կընկալվի։ Ժամանակի հետ այդ ամենին այլ տեսանկյունից նայելը փոփոխությունների փուլ է ենթադրում։ Ի՞նչը փոխվեց։ Ես չեմ անցել այդ փուլը, մարդկանց մտածելակերպն ու ժամանակներն են փոխվել։ Այն ժամանակ Հայաստանում մի քիչ այլ մտածելակերպ էր։ Ես ուրախ եմ, որ շատերից մի քայլ առաջ էի։ Եթե ես առաջինն էի, որ կարող էի ինձ թույլ տալ տեսահոլովակում հագնել ճղված ջինս, այն ժամանակ այստեղ չկային նման բաներ։ Ես խնդրում էի ինձ համար արտերկրից բերեն այդպիսի ջինս։ Հիմա աղջիկները մերկ են նկարահանվում, տղաները՝ դիմահարդարմամբ։ Ներքին հաղթահարման փուլ չի եղել, սակայն ինձ համար ցավալի էր, որ մարդիկ ինձ այլ կերպ էին ընկալում։ Հիմա ինձ ընկալում են այնպիսին, ինչպիսին կամ, որովհետև իմ նախագծում շատ անկեղծ եմ։ 17 տարի է բեմում եք, ձեր պրակտիկայում ո՞ր փուլն եք համարում անկումային։ Անկումային ընթացք չեմ ունեցել։ Եթե որևէ մեկի համար իմ տեսահոլովակ չնկարելը, եթերում չլինելն անկումային է, ինձ համար այդպես չէ, որովհետև միշտ կարողացել եմ աշխատել գումար, հրավերներ եմ ունեցել։ Որևէ խնդիր չեմ ունեցել։ Կան մարդիկ, ովքեր ամբողջ օրը եթերում են, բայց համերգներ չունեն։ Հիմա բիզնես եք սկսել և տուրիստական գործակալություն ունեք։ Այս տարիների ընթացքում այլ աշխատանքներով զբաղվե՞լ եք՝ ձեր նպատակներին հասնելու համար։ Հիմնականում ամեն ինչ պտտվել է երգի շուրջ, թեև ունեմ լրագրողի, ռեժիսորի մասնագիտություն։ Ես միշտ զբաղված եմ եղել, հիմա շնորհիվ իմ աշխատանքի փոփոխվել է կյանքիս ռիթմը։ Չունեմ ազատ օրեր, հանգիստս վայելելու ժամանակ, որովհետև ինձ մոտ մի քանի բան է՝ երգ, «Տնից հեռու» նախագիծը և տուրիստական գործակալությունս, որին ուշադիր հետևում եմ։ Հնարավոր է, վաղը որոշեմ օդաչու դառնալ։ Հասկանամ, որ երգը տնից հեռուն այլևս գումար չեն բերում, նոր մասնագիտություն սովորեմ, իմ դեպքում ամեն ինչ հնարավոր է։ Փաստորեն մաքառող տեսակ եք։ Այո, և շատ եմ սիրում մտածել վաղվա օրվա մասին, դա ինձ ստիպում է ավելի արագ շարժվել և գործունեություն ծավալել։ Երբեք չեմ ընկալել մարդկանց, որոնք ապրում են միայն այսօրով։